Վերջի մեկնաբանությունը հետևյալն է. Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Եթե արտակարգ միջոցառումներ չձեռնարկվեն հենց հիմա Սևանավիճը, մենք կկորցնենք մոտակա տարիներին։ Ինքը անձամբ գրել է. Քաղաքացին է կոչ եմ անում յուրաքանչյուրը, ով ինչ հնարավորություն ունի, ինչպես կարող է հենց հիմա այսօր սկսենք անզիջում պայքար Սևանավիճը։ Ինչու է մասնակետը, որը ունի գիտական կոչում և գիտնական է, ունի նման հասարակական և քաղաքացիական կոչանում, որ դիմադրային մեր կոչն է պատրաստվել։ Ուրեմն ես մի երկու մեկնաբանություն կկարդամ, ուրեմն 4-5 տարվա ընթացքում օրգանական նյութերի պարունակությունը Սևանավճի ջրերում նորմայից հասել է 3-4 կարգի աղտոտվածության, մակարդակի դրտի ամբողջ ծավալի մոտ 60%-ը, այս նշանակում է, որ 60%-ը Սևանավճի ջրերի լուրջ աղտոտվածության խնդիր է, սա նշանակում է, կեսից շատ է ջրերին, արդեն պիտանի չէ, ոչ օգտագործման, ոչ էկոհամակարգերի համար, ոչ ձկների համար, առավել ևս, ինչպես որ մենք համոզում ենք, որ եթե ձկնաբուծությունը այնտեղ մենք փորձենք զարգացնել, շատ լավ անելու, բայց փաստորեն այդպես չի։